Գիտեք, երբ որ ես մի անգամ տեսա, թե ինչպես էր երասխում, երբ որ կրակոցներ եղավ, ժուրնալիստը մի կնոջ հարց տվեց, ասեց, այստեղ կրակոցներ կան, եւ մարդը մահացե, այդ կինը պատասխանեց, այդ հեչ ջուր եփ ենք ունենալու։ Դա մեկին է, որ ասես մենք բոլորս մի կողմ ենք։ Այո, ասես դա հեչ եփ ենք մենք ունենալու ջուր։ Գիտեք, երբ որ անտարբերությունն է Հայաստանի Հանրապետություն, եւ ասեմ, որ ըստ ինչպես ընդունված է ասել, ըստ օթում կախված լուրերի, ասում են իբր թե մեր օլիգարխ կոչվածները արդեն Ադրբեջանի հետ ունեն պայմանագրեր, շուտով մենք այդ նույն բենզալցակայանները կտեսնենք Հայաստանում։ Այսինքն, եթե նրանք ասում են, որ այդ ճանապարհները, այդ տարածքները խորհրդային Ադրբեջանի տարածքները, եւ մենք վերածվեցինք, ես սկզբից շեշտեցի, որ մենք պահանջատիրությունից վերածվեցինք ագրեսոր որպես, եւ մեզանից են այսօր պահանջում տարածքներ, եւ մեր թե նախկին գեներալներ, թե նախկին պաշտոնյաներ, նախկին նորից եմ ուզում շեշտեմ, որովհետեւ բոլորը նախկին են, բոլորը իրոք նախկին են այսօր, նրանք բոլորը ասում են, որ դա եղել է Ադրբեջանի տարածք։ Եթե Ադրբեջանի տարածք էր, խի տարակ մեզ սպանեցիք։ Եթե դուք գիտեիք, որ դա Ադրբեջանին է, խի մեզ տարակ օտար երկրի տարածքում սպանեցիք, խի ես կորցրեցի իմ հարազատներին, խի կորցրեցինք մի ամբողջ ծերունդ, եւ շարունակում են կորցնել։ Ինչի համար։ Տակ կաբինետից չեն ասում։ Դե գիտեք, տարուշում դեր դրան կանկուլարներ են կամ ադրբեջանական դուներ են։ Դե գիտեք, Գորիս Կապան ճանապարհները ադրբեջանցիներին է եղել կամ կառավարության միստերի ժամանակ չեն ասում, այդ ադրբեջանական անհանգստներով չեն տալիս։ Եթե համաձայնեն նրա այն թեզին, ինչ նա առաջին Ես երբևիցե չեմ համաձայնվել, եւ ես հավատում եմ, որ գալու է մի օր, բոլորը պատասխան են տալու։ 90 թվականից սկսած մինչև այսօր, ովքեր կեղծել են մեր ազգի ճակատագիրը ու շարունակում են կեղծել, բոլորը պատասխան են տալու։ Գալու է այդ օրը, հատուցման օրը գալու է, եւ շատ պոտ։ Ես հավատում եմ դրան։ Այն որ գիտեք, այսօր չնայած ոչ թե այսօր, նորից եմ ուզում, ես արդարության համար եմ ասում, 90 թվականից մինչև այսօր մենք միշտ էլ ունեցել ենք, ունեցել ենք քաղաքական հետապնդումով կալանավորներ, ու այսօր ավելի շատ ունենք, այսօր ավելի շատ ունենք։ Բայց երբ եմ ունեցել ենք հետապնդումներ, ովքեր հայրենիք են, ասեն, որ թուրքին չունեն դալու։ Այո, ունեցել ենք, եղբայրս, ունեցել ենք, միշտ ենք ունեցել։ Գիտեք ինչ, ես միշտ մտածում եմ, ես մի անգամ իմ խոսքի մեջ ասացի, հիմա նորից ուզում եմ կրկնեմ, մեռած մարդու ոչինչ չի հետաքրքրվում։ Ես զոհվել եմ, նորից եմ ասում, ես զոհվել եմ եղբորս հետ, ես զոհվել եմ 5-6000 տղաների հետ, եւ ինձ ոչ մի բան չի կանգնեցնի, ոչ մի բան չի ընկճի ճշմարտությունը խոսելու եւ իմ սահմանին զինվորի կողքին կանգնելու։ Ամեն առիթ, ամեն կրակոցին մենք Սև Հովազդի հետ միասին մեկնում ենք սահման, անկախ նրանից, մենք չենք բարձրաձայնում, վայնասուն տնում, վայ լայֆերով, մեզ զենք չտվեցին, մեզ էս չարեցին, այն չարեցին, մենք գնում ենք, խնդրում ենք, աղաչում ենք, աղերսում ենք, պաղատում ենք, զենք ենք վերցնում ու կանգնում ենք զինվորի կողքին, կարողանում ենք։ Սա է մեր առաքելությունը, զինվորի կողքին հայրենիք պահել, սա իմ առաքելությունն է։ Բայց ես հավատում եմ նորից, որ համահայկական զինվորագրումա լինելու,
եւ պատասխան են տալու բոլոր նրանք, ովքեր իմ սուրբ հայրենիքը, այն եղբայրս, որ ասում էր Հայաստանը Աստծո տունն է, եւ ես սրանք Աստծո տունը հանձնում են թուրքերին։ Աստծո տունը հանձնում են թուրքերին։ Ես կռվելու եմ միջև վերջ Աստծո տան համար։ Աղբորս գաղափարները եւ նպատակները շարունակելու եմ միջև կյանքիս վերջի րոպե։ Ինձանից հետո կշարունակի իմ որդիները, իմ թոռները կշարունակեմ, բայց ես չեմ ուզում, որ մնա ժողովուրդ, ես չեմ ուզում, որ մենք թողենք մեր երեխաներին այն ցավի տառապանքի միջով, որ մենք ենք անցնում։ Եկեք մեկը միշտ վերջացնենք, չթողենք, որ մեր երեխաներն ու թոռները տառապեն սրա մեջ, ստրկանան թուրքի առաջ։ Իմ կոչս հայ ժողովուրդ, իմ կոչս Հայաստանի Հանրապետության մեջ ապրող բոլոր ազգերին, որտեղ մեր հետ նաև կռվում էին եզդիները, ասորիները, կոչս բոլորին, եթե թանկ է մեր հայրենիքը, եթե թանկ է Հայաստանը, բերեք չթողենք մեր որդիներին ու թոռներին այս տառապանքի միջով անցնելը։ Թուրքիա ի՞նչ խաղաղության, բարեկամության մասին է։ Ոչ մի, չի կարա նման բան լինի։ Ես ասել եմ, նորից եմ ասում, այդ խաղաղություն ու բարեկամություն ասողները թող ուսումնասիրեն պատմություն։ Հարյուրամյակներով թուրքերի նպատակն է, նրանց քաղաքականությունն է, նրանց ծրագիրն է ոչնչացնել հայի արմատը։ Չի կարա նման բան լինի, որ բարեկամություն, եթե մարդը քնած տեղ կարում է քեզ սպանի, եթե մարդը քո հայ լինելու պատճառով քեզ այրում է, մոռացել ենք Սումգայիթը, մոռացել ենք Բաքուն։ Չենք մոռացել, ընդամենը հայ լինելու համար հղի կանանց փորը ճղում էին երեխան հանելու։ Սա մենք գործ ունենք այդ ազգի հետ։ Դրա համար ի՞նչ է նշանակում Ալիևը իրանց այդ թուրանական, չգիտեմ, գագաթա ժողովին մարդը ասում է, որ Միջանցքի հարցը լուծված է, ստեղ մեզ ասում են չկա նման խնդիր։ Այսօր Նին Անդրանիկ Քոչարյան ասում է, տեսեք, որ Սոչիում որևէ միջանցքի ձևակերպում չտրվեց, ի դժբախտությունը Ստերության արխոսքի ձեպես է ենթադրվում, ուղղ մեջ բերում չեմ հիշում, բայց հենց ոնց որ ի դժբախտություն բոլորնած, ովքեր ասում էին, տեսեք, գնացել է Սոչիում միջանցքը տա։ Գիտեք, մեր դժբախտությունը ինչու է կայանում, մեր ազգի։ Մենք միշտ մեղադրում ենք ուրիշ ազգերի, մեր դժբախտության մեջ մեղադրում ենք ուրիշ ազգերի։ Մենք ինքներս չենք կարողանում համախմբվել, մենք ինքներս չենք կարողանում, մեր զինվորին չենք սիրում, ու ամեն առիթ օգտագործում ենք ուրիշ ազգերին հայուելու, թե ինչու Իրանը մեզ չօգնեց, թե ինչու Ռուսը մեզ չօգնեց, Ամերիկան մեզ չօգնեց, Ֆրանսիան չէ, քո ինչի համար քեզ, դու քեզ ինքդ չես օգնում, դու ինքդ քեզ չես օգնում, դու ինքդ քո զինվորին չես օգնում։ Այսինքն ի՞նչ է նշանակում ածուխի փեջեր, ես պիտի գնեմ, չգիտեմ, պալատկեք, մյուս, որ բարձնեմ դիրքերը, որ տղաները տականան։ Գնում եմ, սրան եմ խնդրում, նրան եմ խնդրում, ասում եմ, ի՞նչ գլդի, մի քիչ օգնեք, որ կարողանամ ես դիրքերը բան հանեմ։ Ո՞ր է պետությունը, ո՞ր անդիմությունը, ի՞նչ են անում մեր զամաների համար։ Չէ՞ որ զինվորն այնտեղ կանգնած, մեր անվտանգությունը պաշտպանում։ Մեր 18 տարեկան, 20 տարեկան պայմանագրայիններն են կանգնած։ Թե ռեստորաններում սեղաների շուրջը կենաց խմելով է, խմենք մեր բանակի կենացը։ Բանակի կենացը պետք չի խմել, բանակի կողքը պետք է կանգնել, զինվորի կողքը պետք է կանգնել։